Buongiorno, benvenuto a Venezia, comune. Thank you.
veneziana, Եվ հիմա տրամադրություն արդեն վերականգնվում է, հա, ընդգրկվել էի շատ, հա, եւ բայց այս նաեւ համադրան չի արդյունքում, նաեւաբար երեք փորձարանի մեջ այդ որոշումը կայացած է, ոչ մեծ կաչալը, պետք է նշեմ, որ Վենետիկի իշխանությունները գրեթե ամենօր մեզ ինձ Субтитры
Ochnial derme Jesus Christos, amen. Pandoni Horanet, onun mahtarı şartlı çevirmişler. Bir ıslanırken, ne kadar bir mahtarı
Բնականաբար պետք ամենի չլիրան ազունայս առաջին մեգամիս գիրը շուրջ, բնականաբար այս ներքիվի հանգի այդ տերտերը և բարպերատերտերը պետք է որավելի աբողով մեղ բուխատներին և նաև այդ ունիկյան մեր վանքի ներգայիս ամենագարև l'attrezzamento per questa opera. Va bene, speriamo che la collaborazione prosegua con reciproco impegno. Ma per consigliare una sciarma di pochatazza. Protettivamente è stato funzionato. Noi siamo a disposizione. Siamo molto legati all'Armenia, a Monsignor Levan è veramente un amico. Con l'Armenia è forte. Ջարդարաբերը իրվարդում չէ որ կիսպենյան,
És neki szeretjük. Սուլտան Մուրադի Ղուրանը։ Սա շատ զարգացած բան է, որ մեծ ներդրումս է բոլոր Ռուսաստանի գայսերտանը։ Հայ քան մուհետը սինեգագից են գերվա, երբ Հոլանդա է եղել։ Եվ երբ էի մեկը խնդրել, ասե ինչ կուզես քեզ։ Եսե բոլոր Ռուսաստանի մեջ ազատ արել սկսեցինք շատ քիչ բադարիքներ դիջեյ առաջին դարին դուֆիկտային արաբական դուֆիկտային ուրանի մեկ բադարիք որ ֆրանսայի հայերեն լանգուա վիկտոր լանգուա հատկապես ներգրավել է
11 վարդանություն։ Ավելի լավ է, եթե կարելի է նկարեմ, էջումս կդնեմ։ Համ դուք էլ նկարեք։ Սարդ չնարագալիք, չախազանցիս կացտակիլ։ Հիմա ճիշտ եմ գրել։ Ձեր խոսքի կարողնա այն է ձեր խոսքին։ Շիրազի հոսքով ոդար ապյում դուհայոց կուզի կեզով է հայոց միսինորոքում, կսկապես այսօրան այդ միսինորոքության պահերև անգրվանդեր է մեկն է, շատ մեզ էր խոսելով ուղթերը միատանության մասին, երեկ ցավում եմ, որ առիթը այստեղ լինելու կապված է ջրհեղեղի հետ, բայց ինձ կողմից իսկապես ուրախ եմ, որ անդառնալի անվերականգնելի վնաս չի պատճառվել, և ինչպես առիթ ունեցագրելու
մատյանում Մխիթարյան միաբանությունը մեր իրականության մեջ իսկապես շատ մեծ դերակատարում ունի այն ժամանակներում, երբ մեր ինքնությունը հայրենիքում վտանգված էր և նույնիսկ գտնվում էր ոչնչացման եզրին, Մխիթարյան միաբանությունը դարձավ այն տեղը, որտեղ մեր պատմությունը, մեր լեզուն, մեր գիտությունը, մեր արվեստը ուսումնասիրվեց, ըստ էության մեր արմատների հետ մեր հաղորդակցության մի կարևորագույն գիտական առաջին հերթին օջախ դարձավ և նրա դերը իրոք անգնահատելի և ես շատ հուզված եմ այստեղ լինելու առիթով և համոզված եմ, որ Մխիթարյան միաբանությունը և այս գիտության, հայագիտության, ներպատմության մշակույթի այս կոթողը դեռ շատ երկար իր խորհրդանշական և գուցե և ուզում եմ նաև հավատալ և պիտի այնպես անեմ, որ գործնական դերակատարումը նույնպես շարունակվի, այնպես որ շատ ուրախ եմ այս առիթի համար։